Ապրիլի 2-ին մենք բոլորս ընտրելու ենք մեր երկրի զարգացման ուղին։ Խորհրդարանական ընտրությունները լինելու են վճռորոշ։ Մենք ընտրելու ենք մեր ապագան, մեր երեխաների և երկրի ապագան։ Ժամանակն է փոփոխությունների և կառուցելու։ Մենք վստահում ենք քաղաքական հստակ դիրքորոշում ունեցող, կայուն և անբիծ ճանապարհ անցած գործիչներին։ Մենք վստահում ենք Գագիկ Ծառուկյանին, վստահում ենք Վահե Էնֆյաջանին։ Ծառուկյան դաշինքի 15 առաջնահերթ քայլերը հնարավորություն են ստեղծում բեկելու երկրում ստեղծված իրավիճակը։ Եթե սա դուք համարում եք, որ չոր է, անցանելի ճանապարհ է, մեղմ ասած, սա շատ վիճելի է։ Մենք դատապարտում ենք և պահանջում ենք, որպեսզի շուտափույթ մեղավորները հրապարակային պատժվեն։ 107 ընտանիքների հարց ըստ էության պետք է լուծում ստանա։ Լավ կլիներ, որպեսզի տղամարդկություն ունենալ կամ տղային վայել ձևի մեջ, եթե մի բան էլ ասում ես, պատասխանել մնաս լսես։ Այդքան մեծ քիթ ունեք, քթածակ չունեք, որ հասկանաք ինչ ա մեր ասածը։ Շնորհակալություն։ Մենք խոսում ենք փաստերի մասին, ես կոչ եմ անում իմ կոլեգային ուսումնասիրել համաշխարհային պատմությունը, ոչ թե լսել այն, ինչը պրոպագանդում են Ադրբեջանում։ Եվս այդ գումարները առաջարկություն կա, որպեսզի ծառայեն զոհվածների ընտանիքներին և հաշմանդամություն ունեցող զինծառայողների համար։ Դուք բարձրաձայնեք փաստացի են կոնկրետ նման խնդիրներ Հայաստանի Հանրապետությունում կա թե ոչ, և դուք կոնկրետ ինչ քայլեր եք ձեռնարկել։ Շնորհակալություն։ Ի՞նչն է պատճառը, որ նրանց դժգոհությունը լսող պետական այրերից որևիցե մեկը չի մոտիկանում, խնդրի հետ կարողանա ծանոթանալ։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք, պիտի լինենք ու դեռ շատ շատանանք։ Ապագան նրան է, ով հստակ պատկերացնում է իր առաջ դրված նպատակը և դրան տանող ուղիները։ Իմացածս միակ պատգամավորն է, որ միշտ խոսել է իրացված տարածքների մասին։ Հայաստանի Հանրապետության շուրջ 1000 ընտանիք այս պահի դրությամբ գտնվում է անօթևան վիճակում։ Կարա փոխի։ Ծառուկյանը երբեք չի սխալվում, նրա կողքին միշտ ճիշտ մարդն է։ Մեր սերնդից է, ուժեղ մարդ է, հավատում եմ իրան։ Հավատում եմ, Էնֆյաջանի հետ հաղթանակելու ենք։ Փոփոխությունների և կառուցելու ժամանակն է։ Ապագան մերն է, հավատում եմ Վահե Էնֆյաջանին։ Հավատում եմ նոր սերնդին, հավատում եմ Էնֆյաջանին։ Էնֆյաջանը շատ լավ մարդ է, հայ ժողովրդի արժանավոր զավակ։ Եթե ինքը չէ, բա էլ ո՞վ։ Մեր կոնդեցին ա, ուժեղ տղա ա, սաղ Կոնդը իրա հետ ա, հաղթելու ենք։ Մենք էրեբունցիներս հավատում ենք պարոն Էնֆյաջանին ու վստահ ենք, որ լավ ա լինելու։ Ծառուկյան դաշինքը միայն ուժեղն են և մենք հաղթելու ենք։ Մեր կոնդեցին ա, մեր կողքին ա, մենք միշտ միասին ենք։ Մեր մասին մտածող մարդ ա, անցած ճանապարհ ունի և բնականաբար շատ լավ ա լինելու։ Գագիկ Ծառուկյան, Վահե Էնֆյաջան, ուժեղ միասնություն։ Եկել է փոփոխությունների ժամանակ։ Ծառուկյան դաշինքում ամենաուժեղներն են, հավատում ենք Վահե Էնֆյաջանին։ Չի կարելի սենց պետական միջոցները վատնել։ Մենք պայքարելու ենք, մենք վստահ ենք։ Հաղթելու ենք, սկսելու ենք Երևանից և փոխելու ենք։ Ոչինչ հեշտությամբ չի տրվում։ Աշխատանք, համառություն և ամեն ինչ հնարավոր է։ Միշտ ժողովրդի հետ, նրա կողքին, ժողովրդի հետ միասին։ Երևանում ծնված մեծացած ինտելիգենտ ընտանիքի, գիտաշխատողի և մանկավարժի զավակ է։ Ծառայություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սահմանապահ դիրքերում։ Հագեցած և բովանդակալից տարիներ, 3 տասնյակից ավել գիտական աշխատությունների հեղինակ, տնտեսագիտական գիտությունների թեկնածու, ավանդական ընտանիքի և երեք որդիների հայր։ Տարիներ շարունակ մենք կազմակերպել ենք մեր երկրի ամենազանգվածային, ամենադինամիկ եւ մեծամասշտաբ ծրագրերը։ Ծրագրեր, որոնց շնորհիվ հազարավոր երիտասարդների համար ստեղծվել են նոր հնարավորություններ եւ բացվել նոր հորիզոններ։ Այսքան ժամանակ բոլոր ցույցերի, բողոքների, ակցիաների ժամանակ միշտ մեր հետ ա եղել։ Հասարակության խնդիրները պետք է լինեն ուշադրության առանցքում։ Ժողովուրդը պետք է մշտապես կապի մեջ լինի իր ընտրած պատգամավորի հետ։ Ժամանակակից տեխնոլոգիաներն ընձեռում են այդ հնարավորությունը։ Վահե Սարգսի Էնֆիաջան, 4-րդ ընտրատարածք, համար 9 քվեաթերթիկում։ Հավատա, վստահիր, պահանջիր։